ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը շնորհավորել է Հայաստանի ժողովրդին եւ Նիկոլ Փաշինյանին խորհրդարանական բարեհաջող ընտրությունների անցկացման կապակցությամբ։ Շնորհավորում եմ Հայաստանի ժողովրդին եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանին խորհրդարանական բարեհաջող ընտրությունների անցկացման կապակցությամբ։ Հայաստանի հետ մեր գործընկերությունը հիմնված է ընդհանուր արժեքների վրա, ժողովրդավարական բարեփոխումների եւ հակամարտության կարգավորման ոլորտներում։ Եվ մենք պատրաստ ենք ուժեղացնել այդ համագործակցությունը, ասված է ԱՄՆ նախագահի Թվիթերյան գրառման մեջ։ Թուրքական Hürriyet պարբերականի սյունակագիրներից մեկը ուշադրություն է դարձել Վաշինգտոնում ստեղծված թուրքական դեմոկրատիայի հարթակ նախագծին։ Այս նախագծում ամերիկացիները ներառել են այնպիսի մարդկանց, ովքեր պատրաստվում են Թուրքիան պայթեցնել ներսից։ Հիմնականում այս նախագծի մեջ ներառված են թուրքատյաց գյուլենականները, գրում է հեղինակը։ Ընդգծվում է, որ ԱՄՆ-ն պարբերաբար վերջին ժամանակներս իրականացնում է այնպիսի նախագծեր, որոնք ուղղված են Թուրքիայի կործանմանը։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատում իրականացնելուց առաջ նախ պետք է հստակեցվի իրավական հիմքը, ասում է քաղաքագետ Արա Պապյանը։ Այսօր մեր առաջ ծառացած հարցը այսպես կոչված խաղաղության պայմանագրի կնքումն է եւ սահմանազատում սահմանանշումը։ Թող տպավորություն չստեղծվի, որ որևէ մեկը դեմ է խաղաղության պայմանագիր կնքելուն կամ պետությունների միջև սահմանազատմանը, բայց դրանից առաջ պետք է հստակեցվի, որն է այն իրավական հիմքը, որի վրա դա պետք է տեղի ունենա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանը 1991 թվականի հոկտեմբերի 18-ի պետականության վերականգնման մասին սահմանադրական ակտով հրաժարվել է սովետական իրավապայմանագրային հիմքից եւ իրեն հռչակել առաջին հանրապետության իրավահաջորդ։ Բնականաբար որևէ հղում ներկա վարչական գծերին որպես միջպետական սահման չկա եւ չի կարող լինել։ Եվ որևէ իշխանություն կլինի Նիկոլ Փաշինյանը թե խորհրդարանը, որն այս վարչական սահմանները կփորձի ճանաչել պետական սահմաններ, նշանակում է ինքը տարածքային ամբողջականության երաշխավորից վերածվում է տարածքային ամբողջականությունը ոտնահարողի եւ կատարում է դավաճանական գործողություն։ Դա քրեորեն պատժելի արարք է, ասաց Պապյանը։ Նրա խոսքով ինչ պետք է անել, եթե Ադրբեջանն իրեն համարում է առաջին հանրապետության իրավահաջորդը, Հայաստանը նույնպես իրեն ճանաչում է առաջին հանրապետության իրավահաջորդ։ Հարցի լուծման քաղաքակիրթ տարբերակ կա։ Դրա քաղաքակիրթ ձևը կա։ ՄԱԿ-ի դատարան ես գնում։ Կողմերը թող դիմեն այդ նույն դատարանին, հստակեցնելու համար այն իրավական հիմքը, որով պետք է որոշվի սահմանը։ Կորոշվի իրավական հիմքը։ Կողմերը կներկայացնեն համապատասխան իրենց փաստաթղթերը, կռվաններն ու փաստարկները։ Դրանից հետո կորոշվի։ Իսկ այս ձևը մեր թշնամու կողմից Հայաստանին պարտադրված անօրինական գործողություն է։ Պետք է հստակեցնել օրինական հիմքը։ Դրա հիման վրա որոշել որն է սահմանը, նոր կատարել սահմանանշում եւ մնացած գործողությունները, ասաց Պապյանը։ Առաջին համաշխարհային պատերազմում Թուրքիան պարտվում է եւ հիմք դրվում Օսմանյան կայսրության մասնատմանը, գրում է ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանը։ Հույներին, արաբներին եւ հայերին հնարավորություն է ընձեռվում թուրքական լծից ազատվելու եւ ստեղծելու անկախ պետություններ իրենց պատմական հողերի վրա։ Սակայն որտեղից որտեղ հայտնվում է թուրքական ազգամոլ բուրժուազիան Մուստաֆա Քեմալի գլխավորությամբ։ Թուրքիան ուներ ջախջախված բանակ։ Արդեն 1-1.5 տարի հետո Քեմալին հաջողվում է ազգային գաղափարախոսության շուրջ հավաքել բաժան-բաժան եղած թուրքերին, թուրքական վերնախավին, էլիտային, ովքեր էլ կարողանում են համախմբել թուրքական մնացած հատվածին եւ ստեղծել բանակ։ 2 տարի հետո Քեմալական Թուրքիան արդեն ունենում է կայուն կառավարություն, բանակ, արտաքին քաղաքականություն, բանակցելու եւ իր շահերը առաջ տանելու ունակություն, ինչի արդյունքում գլխի վրա շուռ է տալիս ամեն ինչ եւ ճանապարհ սկսում հարթել թուրքական պետականության համար։ Թուրքիան մինչև հիմա չի շեղվել Քեմալական Թուրքիայի հիմնական գաղափարախոսությունից։ Պարզապես դրան հասնելու համար իրագործելու համար տարբեր ժամանակներում տարբեր ուղիներ են փորձել։ Գուցե Թուրքիան Հայաստանին որպես օրինակ ծառայի այս հարցում։ Հայաստանի մի շարք գերատեսչությունների ներկայացուցիչներից կազմված պատվիրակությունը վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի որոշումով գործուղվելու է Մոսկվա, որտեղ Ռուսաստանի կողմի հետ կքննարկվի Հայաստանում Ռուսաստանի 102-րդ ռազմակայանի ընդլայնման հարցը։ Հասկանալի է, որ խնդիրը դիտարկվում է անվտանգային նոր իրողությունների եւ թուրք-ադրբեջանական սպառնալիքների համատեքստում, հատկապես Զանգեզուրի միջանց կոչվածը ուժով ստանալու մասին այն հայտարարությունների, որ անում է ադրբեջանական կողմը
կողմը, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Մյուս կողմից սակայն փաստացի ստացվում է, որ Հայաստանում Ռուսաստանի ռազմակայանի եւ անվտանգային դաշնագրերի գոյությունը բավարար չէ, որ հնարավոր լինի ապահովել անվտանգությունն ու կանխարգելիչ ազդեցություն ունենալ ադրբեջանական կողմի դիրքորոշումների վրա։ Այլ կերպ ասած, այն, որ Ռուսաստանը ունի Հայաստանի հետ փոխօգնության պայմանագիր, որ կա հայ-ռուսական զորամիավորում, որ կա հապկ, դրանք այլևս բավարար չեն Սյունիքի ուղղությամբ զսպումների համար եւ հարկ է ռազմակայանի հենակետ անմիջապես հենց Սյունիքում։ Ըստ քաղաքագետի սա իր հերթին նշանակում է, որ էապես նվազել է ռեգիոնում Ռուսաստանի ռազմաքաղաքական կշիռը, որովհետև միայն հանգամանքը, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է եւ կա դաշնակցային պարտավորություն, այլևս փաստորեն բավարար չէ անվտանգ լինելու հարձակման կանխարգելիչ կարողության համար։ Այսինքն, այլևս գործում է առավելապես ֆիզիկական գործոնը եւ Բաքուն ու Անկարան զերծ կմնան որևէ ագրեսիայից միայն ֆիզիկապես Ռուսաստանին բախվելու ռիսկի պարագայում։ Կամ խնդիրն այն է, որ իրավիճակն ու անվտանգային նոր ռիսկերը Ռուսաստանն օգտագործում է պարզապես Հայաստանում ռազմական ներկայության նոր պահանջներ դնելու համար, նշում է Բադալյանը։ Իսկ Բաքուն եւ Անկարան իրենց վարքագծով ուղղակի նպաստում են Ռուսաստանի այդ պահանջների հիմնավորմանը։ Մյուս կողմից իհարկե հասկանալի է, որ իրավիճակը եւ բավականին բարդ է եւ այդ առումով ակնառու է, որ Հայաստանը հատկապես ներկայումս, երբ ռեգիոնում ագրեսիվ ներկայություն է հաստատել Թուրքիան, ի վիճակի չէ միայնակ զսպել անվտանգային նոր մարտահրավերները ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի տարածքի հանդեպ։ Հետևաբար այստեղ խնդիրն այն է, թե որը կարող է լինել ռուսական ռազմակայանին այլընտրանք։ Կա երկիր, որը պատրաստ է իր վրա ստանձնել այդ հանձնառությունը։ Այստեղ հիշատակվում է Ֆրանսիայի նախագահի պատրաստակամության վերաբերյալ հայտնի հայտարարությունը, որ Փարիզը պատրաստակամություն է հայտնել սահմանային իրավիճակի առնչությամբ տրամադրել ռազմական ուժ ՄԱԿ անվտանգության խորհրդի որոշման շրջանակում, բայց դա ինքնին նշանակում է, որ Ֆրանսիան առաջարկում է ոչ թե Ռուսաստանի ներկայության շրջանցում, այլ քննարկում է նաև Ռուսաստանի մասնակցությամբ, ինչը միանգամայն ռացիոնալ ու տրամաբանական է մի շարք իրողությունների առումով։ Այդպիսով իրավիճակը իսկապես բավականին նուրբ է եւ Հայաստանը չունի անվտանգային սողանցքներ թույլ տալու իրավունք, անվտանգային վակուումի իրավունք։ Հայաստանի այլընտրանքներն այդ տեսանկյունից այլևս պահանջելու են մշակման եւ ձևավորման բավականին տևական ժամանակ եւ բավականին մանրակրկիտ եւ ոսկերչական աշխատանք։ Հայաստանում տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո սպասվում են նոր նշանակումներ ամենատարբեր ոլորտներում։ Այն իրավիճակում, որ այսօր հայտնվել է Հայաստանը, շատ կարևոր է, թե ինչ արտաքին քաղաքականություն է վարելու երկիրը։ Ընտրություններից մի քանի օր առաջ հրաժարական ներկայացրին բոլոր փոխարտգործնախարարները։ Եվ կարելի ասել, երկրի արտաքին քաղաքական գերատեսչությունն այսօր կաթվածահար վիճակում է։ Քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի կարծիքով այնքան էլ վատ չէ, որ կառույցն այս պահին գտնվում է կաթվածահար վիճակում։ Ոչ միայն արտգործնախարարությունում, այլ ընդհանրապես տարբեր ոլորտներում մենք ունենք նեխած համակարգ, որն ամբողջապես փոփոխման ենթակա է։